20-րդ դարում երթվյալ ատենակալների դատավարությանը ընդդիմացել են ավտորիտար և կոռումպացված վարչակարգերը։ Այդ ինստիտուտը վերածվել է Խորհրդային Միության կողմից 1917 թվականին, Վեյմարյան Հանրապետության կողմից 1923 թվականին, Ֆրանկոյի ռեժիմի կողմից 1963 թվականին, Աֆրիկյան ապարտեիդի կառավարության կողմից 1969 թվականին։ Երթվյալ ատենակալները ընտրվում են համայնքից, ընտրացուցակներից, վարորդական իրավունքի վկայականների ցուցակներից, այլ աղբյուրներից։ Երթվյալ ատենակալների ծառայությունները որպես կանոն պարտադիր են և սովորաբար փոխհատուցվում են։ Վուադիեխ, գործընթաց, որի ընթացքում երթվյալ ատենակալներին տրվում են հարցեր, պարզելու համար, թե արդյոք նրանք ի վիճակի են գործի վերաբերյալ արդար որոշում կայացնել։ Երկու կողմերն էլ իրավունք ունեն բացառել երթվյալ ատենակալի մասնակցությունը այն պատճառաբանությամբ, որ վերջինս չի կարող անաչառ լինել, օրինակ ճանաչում է գործի մասնակիցներից մեկին։ Երթվյալ ատենակալների մասնակցությամբ դատավարությունը սկսվում է դատավորի կողմից երթվյալ ատենակալներին պարզաբանումներ ներկայացնելով, մեղադրալին ներկայացված մեղադրանքի էության մասին և բացատրելով որպես երթվյալ ատենակալներ իրենց պարտականությունները։ Երթվյալ ատենակալները որոշում են կայացնում միայն գործի փաստերի վերաբերյալ, թե ինչ է կատարվել։ Երթվյալ ատենակալները որոշում չեն կայացնում օրենքի վերաբերյալ։ Դատավորը նրանց համար պարզաբանում է օրենքը։ Դատավարությունը սկսվում է կողմերի, դատախազի և պաշտպանի բացման խոսքով, որով նրանք երթվյալ ատենակալներին բացատրում են, թե իրենց կարծիքով ապացույցներն ինչի մասին են վկայում և ըստ իրենց ինչով է դա ապացուցում վերջինիս անմեղությունը կամ մեղավորությունը։ Բացման խոսքից հետո յուրաքանչյուր կողմ կարող է ցուցմունք տալու համար կանչել վկաներին, ինչպես նաև ներկայացնել այլ իրեղենապացույցներ իր դիրքորոշումն ապացուցելու համար։ Յուրաքանչյուր կողմ իրավունք ունի խաչաձև հարցաքննելու մյուս կողմի վկաներին։ Երկու կողմերի բոլոր ապացույցները ներկայացվելուց հետո դատավորը երթվյալ ատենակալներին պարզաբանումներ է տալիս օրենքի վերաբերյալ և այն մասին, թե ինչպես օգտագործել փաստերը։ Այնուհետ կողմերը հնարավորություն են ստանում ներկայացնելու իրենց առարկությունները օրենքի և փաստերի հիման վրա մեղադրալի անմեղ կամ մեղավոր լինելու շուրջ։ Դատական վիճաբանություններից հետո երթվյալ ատենակալները գնում են առանձին սենյակ քննարկելու և խորհրդակցելու գործի շուրջ։ Ընտրվում է ավագ ատենակալ, որն էլ կազմակերպում է քննարկումները։ Ոչ մի այլ անձ իրավունք չունի ներկայգտնվելու երթվյալ ատենակալների խորհրդակցության ժամանակ։ Երթվյալ ատենակալները կարող են հարցեր ուղղել դատավորին, զննել ցանկացած ապացույց, նորից կարդալ ցանկացած վկայի ցուցմունք։ Երթվյալ ատենակալներն իրավունք չունեն քննարկել գործը որևիցե այլ անձի հետ, բացառությամբ մյուս երթվյալ ատենակալների։ Դատավճիռ։ Եթե երթվյալ ատենակալները որոշում են կայացնում, դատավորը հրապարակում է դատավճիռը։ Որոշ երկրներում միայն մեղադրական դատավճիռը կարող է բողոքարկվել։ Եթե երթվյալ ատենակալները չեն կարողանում որոշում կայացնել, ապա գործը վերադարձվում է լրացուցիչ դատաքննության կամ էլ ավարտվում փոխհամաձայնությամբ։ Օրենքով նախատեսված դեպքերում դատավարությունն իրականացվում է երթվյալների մասնակցությամբ։ 2005 թվականին սահմանադրությունը փոփոխվեց և երթվյալ ատենակալների մասին դրույթը հանվեց։ Ինչ թվում է, որ ոչ, որովհետև ասացի, երբ որ մենք բոլոր ստենցիան ճանաչում ենք, արդյունքում իմ կարծիքով տակաբերի նրան, որ այդ երթվյալների դատարանի արտոնությունից, իսկ այդ դատարանը ունի արտոնություն, սովորական պետական դատարանից տարբերվում է նրանով, որ նույնիսկ նա իսկապես անձնավորություն կատարած անձին կարող է ճանաչել անպարտ, այսինքն ամեղ։ Այս հնարավորությունից կօգտվեն ովքեր աշխարհի ուժերները, սովորական մահկանացու, ամուսնացած ինքը չի կարող ազդել, բայց նրանք ովքեր որ ազդեցիկ են, կազմեն ու հենց աշխարհի ուժերները կամ հայոց աշխարհի ուժերները կխուսափեն ինչից արդարանակությունից։
կարծում, որ երթվյալատնակալները ավելի անաչառ կգտնվեն, քան դատավորները, քանի որ նրանց գործունեությունը ոչնչով սահմանափակված չէ, այսինքն եթե դատավորը ամեն դեպքում պատասխանատվություն է կրում իր գործունեության համար, որպես մասնագիտական գործունեություն, երթվյալատնակալի կողմից դա ընդհանրապես հասարակական գործունեություն է, և այդ իր կողմից որևէ ոչ անաչառ գործունեությունը չի կարող ավելի վատ հետևանքներ առաջացնել իր համար։ 22 երթվյալ ատենականների մեջ կլինեն մարդիկ, որոնք կտրվեն իրենց կողքի մյուս երթվյալ ատենականի կարծիքին, ինչի որովհետև կմտածեն, որ ինքը ավելի խելոք է, որ իրանք կսկսեն իրար հետ գժտվել, որովհետև իրենց մեջ կլինեն նույնպես կրիտիկներ։ Մեր Հայաստանի պայմաններում, որը տարածքով և փոքր է, և այնքան էլ հարուստ չէ, դա շատ մեծ շքեղություն կլինի։ Ընդ որում մեր սահմանադրությունը հստակ ամրագրել է դատական համակարգը, և երթվյալ ատենակալների ինստիտուտ սահմանադրությամբ նախատեսված չէ, այնպես որ երթվյալ ատենակալների վերաբերյալ մեր բոլոր խոսակցությունները ավելի շատ մտահայեցողական են, քան գործնական։ Մարդիկ ունեն աշխատանք, որտեղ վարձատրվում են, իրենց գործատուն չի ցանկանալու, որ իր աշխատողը գնա և ամիսներով բացակայի, կամ շաբաթական մի քանի նիստի ստիպված լինի գնալ և բացակայի։Վերում են դա ըստեղության նաև, որ փորձում են ներկայացնել, որ կարող է ճնշումներ լինել երթյալ ատենակալների վրա, ես դա որպես այդպիսին լուրջ չեմ ընկալում, որովհետև մի անձի վրա, պաշտոնյայի վրա շատ ավելի հեշտ է ազդեցություն ունենալ ճնշում գործադրել, խոսքը դատավորի մասին է, քան 12 երթվյալ ատենակալներից յուրաքանչյուրի վրա։ Մանավանդ այն պայմաններում ես կարծում, որ եթե այդ ինստիտուտը ձևավորվեց, ապա համապատասխան ընթացակարգեր պետք է լինեն նրանց ընտրության, և այնպիսի մեխանիզմներ պետք է լինեն, որ բացառեն այդ ճնշումը։ Կարծում եմ, այն տեսլականը, այն հեռանկարը, որ մեզ տալիս է երթվյալ ատենականների ինստիտուտը, արժի այն ներդրումին, այն ժամանակի և գուցե նաև որոշակի առումով ֆինանսական միջոցներին, որի մտավախությունը ունեն իրավաբաններից շատերը, որովհետև եթե մենք ունենք վստահելի, կանխատեսելի և տեսանելի արդարադատություն, սա ավելի լուրջ հեռանկար է, քան այն ֆինանսական ծախսերը, որ կարող են պահանջել տվյալ Խոսել են մասին, որ արդարադատությունը, խոսել են մասին, որ երթվյալների ինստիտուտը թանկ հաճույք է, դա նշանակում է, որ համեմատել անհամեմատելի արժեքներ։ Եվ այստեղ չի կարելի ըստ էթնիկ պատկանելիության խնդիրներին լուծմանը մոտենալ, հա՞։ Այդ նույն հայ մարդը հախուստ տանելով այս արդարադատության բացակայությունից, ես գտնում եմ, որ արտագաղթի հիմնական պատճառը դա դատական իշխանության չկայացվածությունն է, այսինքն արտարադատության բացակայությունը հանդիսանում է արտագաղթի հիմնական պատճառը։ Այդ մարդիկ շատ լավ հանգրվանում են այն երկրներում, որտեղ կա արտարադատություն, որտեղ կա իրավական պետություն։ Ամերիկայում մեր հանդիպումը դատավորների հետ, ABA-ն էր կազմակերպել, երբ որ դատավորներից մեկը ասեց, մենք բոլորս նկատում էր դատավորներին, շատ կարճ ժամանակում կդառնայինք երկրորդ մեղադրող դատական պրոցեսում, եթե մենք չունենայինք երթվյալների դատարան։ Քաղաքացիները մասնակցում են արդարադատության կայացմանը, հենց իրենք իրավական գիտակցություն ասածը ձևավորում է հենց դրա միջոցով։ Սրան դեմ լինելը, դա նշանակում է իրավական պետության կոնցեպտին դեմ լինելը։ Հասարակության անդամ
ընտանիքների մասնակցությունն ապահովում է արդարադատության իրականացմանը, ապա հասարակության ոչ իրավաբան անդամների մասնակցության միջոցով այդ արդարադատությունը տեսանելի է դառնում հասարակության նկատմամբ, եւ որպես այդպիսին դառնում է ավելի հասկանալի, ավելի ընկալելի եւ որպես արդյունք, որպես հետևանք նաեւ ավելի վստահելի։ Ցույցի միջոցով մենք հասարակության անդամներին ակտիվ մասնակից կդարձնենք հենց այդ նույն դատապարտությանը եւ հնարավորություն կտանք նրանց իրենց վրա զգալու են քաղաքացիական պատասխանատվությունն ու պարտքը, որ նրանք որպես ժողովրդավարական հասարակության անդամներ պետք է ունենան։Վրաստանն ունի բազմաթիվ մշակութային եւ պատմական նմանություններ Հայաստանի հետ։ Վրաստանը խորհրդային միությունից իր անկախությունը հռչակեց անմիջապես Հայաստանից հետո 1991 թվականին։ 2004 թվականին Վարդերի հեղափոխության արդյունքում կատարված բարեփոխումների շրջանակներում Վրաստանը փոփոխություններ կատարեց իր սահմանադրության մեջ, ներառելով երթվյալների մասնակցությամբ դատավարությունները։ Երթվյալների մասնակցությամբ առաջին դատավարությունը տեղի է ունեցել Թբիլիսիում 2011 թվականին։ Այս ֆիլմի նկարահանման ժամանակ թել ևս երկու դատավարություններ։ Մենք զրուցեցինք այն դատավորի, դատախազի և պաշտպանի հետ, որոնք մասնակցել են Վրաստանում երթվյալների մասնակցությամբ կայացած առաջին պատմական դատավարության։ Ահա թե ինչ ունեին նրանք ասելու այս ինստիտուտի, ինչպես նաև առաջին դատավարությունից հետո իրենց ձեռք բերած փորձի մասին։ Կատեգորիաս մեծ գանմիկությունների, կերծոտ մեր թվլի իրոմ, նախպից սաջուսա սասամարդու, այս արիս դեմոկրատիվ ինստիտուտի, սամարդլևրիվի սախանցիպոս էրթերթի այուցիլեպելի ատրիբուտի։ Կերծոտ թավատ բրալդեպուլի իրեպս մոնածի საზოგადოების იმ ნაწილს, რომელმაც უნდა გასცეს უმნიშვნელოვანეს შეკითხვას პასუხი, არის თუ არა იგი დამნაშავე. წყალი არ გაუვოდა სასახლეს, რომ მე პირადად მივიღე მონაწილეობა აი ამ ინსტიტუტის, ასე ვთქვათ, უკვე პრაქტიკაში დანერგვის მომენტში, ანუ პირველ ნაბიჯზე პროცესზე მოქვს. ამ შემთხვევაში საუბარი აშკარად არის დემოკრატიული ნაბიჯი. Da, democratul unde intrăm în dat, ușor pironul bis aștept cu at dămnașoare, dar nu dămnașoare, nu moșii, ușor să zugadoie ba, irebs monatile obas, da, esaris mat mișine care îți meni să putoze cam o tână ne gata scotile, anu estor mă de adamiani romul zic ne va napsi romul zari, anu aștept cu așnap să ajule bis să putar cine care îți meni să te apnobit, ireben gata scotile obas. Tramedit zis bici să samatile bden, da, iac მოსამართლე გახლავთ 53 წლამდე გამოცდილი იურისტი და ამ ბიჭმა უთხრა რომ მე ყველაფერზე თანახმოვარ გარდა ერთისა რომ ჩემი ასახისა მითხრას რომ მე ჩავიდინე ეს დანაშაულიო და არა თქვენ ნუ ეს დაახლოებით იმაზე ლაპარაკი რომ სოციალური კუთხითაც და მენტალური კუთხითაც განსხვავდებიან იურისტები პროფესიონალი იურისტები და იურისტები საზოგადოების სხვა არაპროფესიონალი იურისტების წევრებისაგან. Და იქ იყო მითითებული ცნობ თუ არა პროკურორს, ცნობ თუ არა დაცვის მხარეს, ცნობ თუ არა დაზარალებულს, მოსამართლეს და ბრალდებულს და იყო შემთხვევა რომ რამოდენიმე მართაგანმა განაცხადა რომ მე ვიცნობ ამ პიროვნებას, ან გვერდით ცხოვრობენ მეზობლად და ამის გამო მოითხოვა აცილება. ანუ რეალურად ეს პრობლემას არ მოიპყრო იმით რომ ჩვენ ვიცით რომ ამ შემთხვევაში თვითო კითხვაში არის გაწერილი, რომ ეს თავისთავად აცილების საფუძველი არის და არ მომიიღოს ნაბიჯთა პროცესზე მონაწილეობა საჭიროდ ასეთმა ადამიანმა. ძალიან დიდი მუშაობა გაუწიეთ ჩემ თავთან იმისთვის, რომ სხდომა წარმემართა ნაფიც მსაჯულთათვის გასაგებენაზე, მათთვის განმარტებები მიმეწოდებინა. Popularulat, იმდაგვარად, რომ მათ გაეგოთ, რას ნიშნავს უდანაშაულობის პრეზუმცია, რა უფლებები აქვს ბრალდებულს და ასე შემდეგ. თორცდები ჟურნალისტებმა გარკვეული გამოკითხვა წარმოეს ნაფიც მსაჯულებთან, გარკვეული კითხვარები შეავსეს პროცესის შემდგომ და ამ შეკითხვაზე იყო ყველასგან დადებითი პასუხი, მოსამართლის განმარტებები მათთვის იყო აბსოლუტურად გასაგები.
în martaus rari, care gurna ichnesc cam o hrană gurile, cam un irasul ne rupăm o desmatică, dați cu tileva. Am un guacom, zase cu tromul, zama, da mi-e nepsatlie, musa martle u ause, zase cu tromul, da, ați leos concret tu informația sa în cam uite dacă au șire. Tiu pro medica expresivul, pro medica expresivul, nu condes procurus, cam un tamă gere bloba, am faptul că ძალიან დიდი გამოცდილება მე პირადად, ძალიან დიდი გამოცდილება მივიღე აი პროცესზე გამოცდილების შედეგად. მიუხედავად იმისა, რომ მოსამართლესთან და ჩვეულებრივ წინა პროცესზე არის კვადრატული მოსაგები. ტესტი გახლავთ და მე ვფიქრობ, რომ რაღაც კუთხით ჩავაგვარეთ ეს გამოცდა, სხვა შორის ყველა. მე პირადად აბსოლუტური კმაყოფილება განვიცადე, რომ მე ტყუილა არ ვატარე ეს ტრეინინგები და მე მოვხდი ნამდვილ ზღვაში, სადაც მე ცურვა გამოვცადე შენ. Hatta öyle varanlar ya.